Այո։ Ես չգիտեմ հիմա եթեր գնում է թե դեռ չէ։ Այո, մի հոգի դիտող եք։ Մի քիչ սպասեք մարդիկ հավաքվեն։ Լավ է, սանում չես գրում վերևը։ Ինչի մասին, հա։ Ոչ։ Ինչի։ Վերջում գրում եմ էլի ես իմ։ Հա, հաստատ։ Նաբարված Հատիսի գագաթին։ Լեռան։ Նաբարված Գրել է Մենք հիմա Հատիսի գագաթին ենք, մեր բողոքի դրսևորումն է։ Ցանկանում ենք արտահայտել մեր վերաբերմունքը այս անիրավճության լեռը բռնաբարելու այս փաստի վերաբերյալ։ Անպայման ոսկե։ Հա, այս ոսկե դույլերն է, որով տուրիստ է գալու Հայաստան շռնդալից։ Այսա։ Երևի նախարարները հենց այս ոսկե դույլերի համար էլ հավաքվել էին։ Բայց մենք չենք։ Երևի մի ոսկե դույլ էլ վարչապետին են տվել։ Ասեմ, որ այս ամբողջ անիրավության համար մեղավորակ առավարությունը իմ կարծիքով, եւ ես կարծում եմ շատերն են կիսում այդ կարծիքը, կառավարությունը ի դեմս Նիկոլ Փաշինյանի, որը ինչպես միշտ փորձում է այլի մոլորեցնի հանրությանը, ինչ որ տարբեր նախարարություններ կան, հայտարարում են, որ իբր շինարարությունը դադարացված է, բայց մենք ոտքով առավոտից բարձրացել ենք ու տեսել ենք, թե քանի թրթուրավոր տրակտոր ու ես ինչ տեխնիկայի աշխատում, հորատող, այստեղ նաև չափագրողներ կային, գեոդեզիստներ կային, մի խոսքով անիրավությունը շարունակվում է, մենք պահանջում ենք, որ մենք տեքստ կհրապարակենք, ավելի ճիշտ, հիմա այդպես ուղղակի մեր ասելքը ասում ենք, բայց ամբողջական տեքստով հայտարարությամբ հանդես կգանք։ Մենք շրջենք տարածքից տանք։ Այո, երևի արժե, որ տեսնենք, թե ինչ է կատարվել, ես այդ օրն ենք հանդել, դրոշի գույներով ներկված։ Կարող ենք գնալ, որ դուք տեսնեք բրոնզե եկաթեդարյա ամրոցի կամ կառույցի պլատակները, սկզբանե պլատակներ էին, բայց դրանց այդ ամբողջ համալիրը արդեն խաթարված է, դուք տեսնում եք դրանց մի մասը, այստեղ էս քարերը, պեղումները վերջերս են արված ու անգամ արձանագրված չեն պետականորեն, հուշարձանի մեջ ներառված չի, հուշարձաններից ցանկ։ Գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության եւ ազգագրության ինստիտուտը հայտարարել է ու դատապարտել այս շինարարությունը։ Այստեղ մենք կարող ենք բարձրանալ, տեսնել այդ հարթակը, որ իրենք արել են։ Այս ամբողջը ասենց քանդած է։ Այստեղ կար մի փոքր նկուղ, դες աննշան մի նկող կար, հեռնագնացները արշավականները շատ էին սիրում այդտեղ հանգստանալ, բարձանալիս, առհասարակ Հատիսը լեռնագնացների արշավականների ամենասիրելի լեռներից է, ու ավելին ասեմ, շատ շատերի մոտ, ինչքանով հիշում եմ նաև ինձ մոտ, հենց Հատեսից է սկսել դրանով զբաղվելը, անգամ շատ խմբեր են ստեղծվել առաջին անգամ Հատիս գալով։ Այս սարը նաև կարևոր է բաների համար, պարապլանով զբաղվող մարդկանց համար, պարապլանիստների երևի ամենապոպուլյար, ամենապահանջված լեռն է, այստեղ նաև դահուկներով են իջնում, այսինքն Հատիսը կարելի է համարել ու հենց այդպես էլ կա Հայաստանի ամենապահանջված, ամենապոպուլյար լեռներից մեկը, ու ինքը ի սկզբանե տուրիստական կենտրոն էր, այսինքն պետք չի այդտեղ Հիսուսի արձան կանգնացնել, որ տուրիստական կենտրոն դառնա։ Հա, այստեղ այս ներքևը ինչպես է, ճիշտ է, այս գիծը, որ տեսնում եք, այդ պեղումներով հայտնաբերված կառույցը, տեսնեք հողը արդեն վրեն լցված, աղում են։ Չնայած որ շրջակա միջավայրի նախարարությունը
հայտարարելա, որ շինարարությունը դադարեցված է, բայց մենք վստահ ենք, որ շինարարությունը ոչ մի չի դադարեցված, այլ միգուցե անգամ գիշերով է ընթանում, որ աստեղել է։ Մեր կապը վերականգնվեց։ Արեք սիրում, որ վիդեո նորից կապը վերականգնվեց։ Վերականգնվեց, օքեյ։ Որ մասը։ Վիգեն, դու ասելու բան ունես։ Մի փոքր բայց համաչում ես։ Չէ։ Չէ, ասելու բան։ Չէ, բայց առանց հայհոյանքների են ինչ ճանապարհին ասել ես, այդ չէ։ Նոր բան։ Նոր բան չկա։ Լավ, Վիգենը շատ վրթոված է։ Շատ չափազանց։ Ես էլ զորով եմ, ճիշտ ասած, զսպում։ Բայց կարամ մի բան ասեմ, որ գրոշի արժեք չունի, ինչ որ ձեկա միջավայրի նախարարի հայտարարությունը, նախարարության հայտարարությունը, որ դա կասեցված է շինարարությունը, ինչ որ բան, կամ դուք վերահսկում եք, դե ակտիվ գնում է, կամ դուք չեք վերահսկում իրավիճակը, կամ էլ դուք հանցավոր հետները համագործակցում եք, որ ձեր թույլտվությամբ է մեզ։ Ես կարծում եմ, սա ուղի հովանավորչություն է, ու անձամբ Նիկոլ Փաշինյանը հովանավորում է Գագիկ Ծառուկյանի ապօրինի գործունեությունը։ Ես կոնկրետ ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հետևողական եմ լինելու, որ այս հանցագործության բոլոր մեղավորները բացահայտվեն ու պատժվեն։ Սա պատվի հարց է հայ ժողովրդի համար։ Ես ներկայացի, որտեվ դու ես ոլորտի հետ կապ ունես ուղի։ Ոլորտի հետ կապ ունեմ, անունը Սկարին է, եւ 10 տարի եւ ավել ես զբոսաշրջության ոլորտում եմ աշխատում, որից մեծ մասը նաեւ եւ սիրողական եւ արդեն որպես պրոֆեսիոնալ լեռային ուղեկցոտ ամբողջ Հայաստանը ճանապարհում եմ։ Ես համարում եմ սա մեծ ոտնձգություն ար բնական հուշարձան, այսինքն պետության կողմից 2008 թվականին գրանցված հուշարձանը պետության իսկ կողմից ենթարկվում է ոչնչացման, այսինքն սա ինչ ան է Իրանից ենթադրում, որ յուրաքանչյուր անհատ պետություն ունեցող չունեցող նման կերպ շարունակելու է ավերելու մեր մնացած բնական վերականգնվեց կապը։ Շատ լավ, կապը բարձրացած մի փոքր լավ չի եղա, հիմա շփոթ կշարունակեմ լինելով զբոսաշրջության մեջ, երբ որ արտացվում այն միտքը, մենք զարգացնելու ենք, զարգ ենք տալու զբոսաշրջությանը, ես նշեմ, որ այդ զարգ տված ներքին, այսինքն ներքին տուրիզմի, ոչ թե ներքնա, ներքնա խոսքը զբոսաշրջիկներ, որոնք արտասահմանից են գալիս, իսկ ներքինը, երբ որ ներքին ժողովուրդն է ճանապարհում, մենք տեսնում ենք բազմաթիվ տեղեր, որոնք որ պետք է ճիշտ խոսք ասեմ, լիճապահները են կառուցված, այսինքն ասում է, թե ստեղծվելու են այնպիսի կառուցվածքներ, ենթակառուցվածքներ, որ նման բան չի լինելու, հները քարկերիները մենք տեսնում ենք, ռեալ են, երկընքում չեն, ապրում են հողի մանավանդ լինելով բնակավարում, տարիներով քայլում Հայաստանը, եւ ախտ եմ ամբողջ հավաքում սկսած գյուղերից վերջացած մնացած քաղաքատեղերով, այսինքն ոչ մի հիմք չկա, որ տուրիզմը վերելը այստեղ, այսինքն չի խաթարվելու ընդհանուր բնական էկո համակարգը չի խաթարվելու, նաեւ դրսից եկած տուրիստը հավատացեք, արցանի համար չի գալու այստեղ, եթե արցանի համար է գալիս, եթե վերցնենք, հաստատ Ռիո կգնա, Հայաստան չի գալու Քրիստոս արցանի համար, էլի մի քանի արցան էլ կա, բայց Հայաստան գալու մեր են կոթողները միջնադարյան, որ ոտքի հետ գնում են, գնացեք 25-ի վանք, գնացեք Հախպատի վանք, ՅՈՒՆԵՍԿՕ-ի մեջ համտնում, հողը գնում է, այսինքն բանա, պատերը քանդվում, ծառեր են բուսնել, հիմա կասեք ՅՈՒՆԵՍԿՕ-ն է դա պահպանում, եթե ՅՈՒՆԵՍԿՕ-ն չի անում, պետություն, ԿԳԲՍ-ը, ուր է, գնացեք, պահանջեք, ասեք ՅՈՒՆԵՍԿՕ-ը, դրա վրա էներգիա ծախսեք, գումար ծախսեք, այ ոչ թե եկեք արդեն գործող բնական հուշարձանը, պատմական հուշարձանը, նորագույն Հայաստանի որոնք դուք ձեր ձեռքով հավասարացրեք, եւ կնշեմ, շատ ավելի վատ, այսինքն մենք հիմա մողոքում ենք, որ Ադրբեջանում հուշարձաններ են բացվում, տեսեք, տեսեք, աստեղ ինչ է արվում, մենք ոչ թե իրանցից չենք տարբերվում, մենք շատ ավելի վատ ենք արդեն, մենք ես կխնդրեմ, որ հուսահատմի եղեք, պետք է պարզապես չթողեք, որ սա նախադեպը լինի մնացած մեր ձեռքում։
ինձ կարաս չնկարես, բայց տեսարանը նկարես, անկեղծ ինենք սա տուրիզմ, Հայաստան տուրիզմ զարգացնելու համար չի, սա մեկ մարդու ճաշակով ու քմաճույքն է, որը բան անում, որը հողանության արժանանում ամենաբարձր մակարդակով, այսինքն կարելի ասել երկու մարդու քմաճույք է դառնում, հանցագործ է ամենը ու հանցագործություն է, այո, անգամ եկեղեցին, որը շատ հազվադեպ է, որի ինչ-որ բանի դեմ խոսում, հստակորեն ասում է, որ հայ առաքելական եկեղեցի, հայ քրիստոնեությունը չունի նման ավանդույթ, սա կաթոլիկ չի ողջունում, կաթոլիկ, այո, չի ողջունում, սա կաթոլիկ կառույց է միջնադարյան եվրոպացու պատկերացմամբ Հիսուսի դիմագծերով, լրիվ նմանությամբ ինչ-որ Ռիոյում կամ Պորտուգալիայում կամ այլ տեղերում դրված արձանների, այստեղ ինչ-որ մարդիկ կգան եւ այլն, ես կուզեի մենք իր իրանց առնով կոչենք, դա քաղքենի տգետության գետն է, շնորհակալություն, ընդհանրապես այդ երկու բառով բնութագրում է թե թույլ տվողներին, թե դնողներին, թե սարահավիրողներին, թե իրանց արժեհամակարգը, թե իրանց աշխարհայացքը, ես բոլոր նրանց, ովքեր նայում են այս տեսանյութը, կոչ եմ անում վաղը, կիրակի օրը և երկու շաբթի օրը, ժամը 19:00-ից, անգլիական այգում նախաձեռնել ենք հանրագիր, որը ստորագրելու համար դուք կարող եք մոտենալ այնտեղ և ձեր անհամաձայնությունը հայտնել կամ ձեր, ավելի ճիշտ, ձեր համաձայնությունը հայտնել հանրագրում զետեղված պահանջներին։ Այսքանով թերևս սահմանափակվենք այսօր։